Բարև բոլորին, այսօր պատրաստում ենք արագ պիցցա թավայի մեջ։ Ինչ է մեզ պետք։ Տորտիլյա, լավաշներ փոքրիկ, ձու և պանիր մոցարելա։ Հիմա կտեսնենք մեր սիրելի ամուսինը, իմ սիրելի ամուսինը ինչպես է պատրաստում։ Ուրեմն հարում ենք ձուն, ավելացնում ենք քերած մոցարելան։ Теперь разлаживаем сверху помидорчики. Սա առաջի լիստն է, հա։ Ուրեմն տաքացրած թավայի մեջ դնում ենք մի շերտ լավաշ կամ տորտիլյա, վրան լցնում ենք խառնած, իրար խառնած ձուն և պանիրը։ Վերցնում ենք, ուրեմն սա ծածկում ենք ևս մեկ շերտով։ Ուրեմն երկրորդ շերտի վրա լցնում ենք ինչը, տոմատի մածուկ, կեչապ, ինչ որ կգտնվի այդ պահին։ Ահան, այս շերտի վրա ավելացնում ենք, մենք այսօր ընտրեցինք մորտադելա, դուք կարող եք ձեր նախընտրած ինչ-որ երշիկեղեն կամ, չգիտեմ, տարբեր ապխտած մսեր, ինչ կպատահի։ Ապա դասավորում ենք պոմիդորները, ինչը որ ես չեմ սիրում, բայց սա իմ ամուսինն է պատրաստում և ես պետք է լռեմ և նկարեմ։ Մի անգամ ևս պանիր ենք լցնում, այսպիսով ով ինչքան սիրում է և ինչքան ունի, ըստ ճաշակի, ապա կարծում եմ պետք է ծածկենք, ահա։ Ապա ծածկում ենք և սպասում ենք մինչև պատրաստվի երևի մի 10-15։ Ուրեմն դանդաղ կրակի վրա մոտավորապես 10 րոպե եփեց։ Հիմա անջատում ենք և թողնում ենք մի քիչ էլ մնա թավայի մեջ ու հետո կտեղափոխենք արդեն ափսեի մեջ և ցույց կտանք, թե ինչ ստացվեց։ Հիմա կփորձենք հանել թավայի միջից, ահա։ Սիրելիներս, վստահ եմ, որ շատ-շատ համեղ է ստացվել, արդեն հոտից ամեն ինչ պարզ է։ Օպլես։ Սիրելիներս, ուրեմն մենք հիմա փորձեցինք և ուզում եմ ասել, որ շատ-շատ համեղ է ստացվել։ Առաջարկում եմ պատրաստել, շատ արագ է ստացվում, շատ համեղ և, չգիտեմ, հաճելի է։